Մեծարգո պարոն նախարքա, հարկարժան հյուրեր, սիրելի հայրենակիցներ, ողջունելով ձեզ, ուզում եմ երկրաշարժից 88 թվականի երկրաշարժից վերհիշեմ, երբ փլատակների տակից մարդիկ դուրս էին գալիս, առաջի հարցը տալիս էին, «Խո Երևանին բան չի եղել», հետո հարցնում էին Ղարաբաղի հարցը ինչ եղավ. Ուրեմն, այս վերջի 3 տարիների ծայրաստիճան պարակտումը հասարակության, բերես նրան, որ առանց այդ վերացնելու հնարավոր չի եղնի մյուս բոլոր տեսակի խնդիրները լուծելու համար, և համոզված եմ, որ դու կարողանաք երկրում մարդկանց մեջ մի միասն նկատմամբ վերաբերմունքը փոխել, բարի կամեցողությունը փոխել։ Ուրեմն, պարոն նախագահ, ելնելով այսօրվա երկրի ստեղծված մարտահրավերներից, չեք համարում, որ անթույլատրելի է ունենալ երկրի բնակության կեսից ավելի ունեցող մայրաքաղաք, և որ մարզկենտրոնների, քաղաքների, այդ թվում նաև Մարալիկի հետագա զարգացումը կնպաստի ասածս խնդիրների կարգավորմանը, և կբերի ամենակարևորը մայրաքաղաքից արտահոսք դեպի մարզեր։ Ի վերջո, վերջի 18 տարիների ընթացքում Երևան քաղաքը դարձել է նաև մարզերի բնակության հաշվին կեսից ավելի բնակություն ունեցող քաղաք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նայեք, ամենանդպես ես կարող եմ իմ ժամանակվա հատվածում այն ժամանակվա ասել, որ մենք շատ ավելի մեծ գումարներ էինք ներդնում աղետի գոտում, բառը դուրս չի գալիս, բայց այնուամենայնիվ օգտագործում եմ, Գյումրիում, Սպիտակում, Վանաձորում և գյուղական վայրերում շատ ավելի էինք ներդնում բյուջետային միջոցներ։ Երևանում մեզ հաջողվեց այնպիսի մի միջավայր ստեղծել շինարարության տեսանկյունից, որ մասնավոր ներդրումները մեծ հոսք ունեցան, և Երևանում մենք պետական միջոց գրեթե չենք դրել, օրինակ ամբողջ հյուսիսային պողատա, Օղակաձև այգի, այդ ամբողջ շինարարությունը մասնավոր միջոցները վերանում, մենք պետական գրեթե միջոց Երևանում այն տարիներին ներ չենք դնել։ Հիմա մեր ծրագրում տարածքների համաչափ զարգացման գաղափարն ենք մենք դնում, և այստեղ մենք պետք է փորձենք ամեն ինչ անել, որ ոչ միայն բյուջետային միջոցներով մենք կարողանանք ինչ-որ բան զարգացնել, այլ նաև որոշակի մեր հարկային քաղաքականության, որոշակի խրախուսումներով կամ անձնական կապերի հաշվին փորձենք նաև այդ մասնավոր ներդրումների հոսքը ինչ-որտեղ ուղղորդել դեպի տարբեր տարածքներ։ Սա մի քիչ ավելի նուրբ աշխատանք է պահանջում, որովհետև դու չես կարող մասնավոր ներդրողին կարգադրել, ասել, օրինակ, գնա Գյումրի։ Վերջի մենք շնորհակալ ենք, որ իրենք գալիս են Հայաստան, ներդրումներ են անում, և դու ուղղակի պետք է այնպիսի պայմաններ ստեղծես, որ ինքը ցանկանա գա բացի Երևանից մեկ ուրիշտեղ ներդրումներ անի, և սա լինելու է մեր տարածքային համաչափ զարգացման նպատակներից մեկը, այսպես ասենք։ Բայց ինչ է պետք պետությունը անի, պետք է ենթակառուցվածքները, ոչ մեկը չի գալու քո համար ճանապարհ կառուցի, ճանապարհը պետք է կառուցի պետությունը, ջուրը պետք է պետությունը ապահովի, եթե գյուղատնտեսական ներդրումներ են, ուրեմն ոռոգման ջուր, եթե ուզում ենք որևէ քաղաքում ներդրում լինի, և ներդրողը պետք է իմանա, որ այդ քաղաքում ջրամատակարարում ընդամենը 2 ժամանոցը ներդրում չի անելու, իր համար դա լինելու է դեպրեսիվ քաղաք։ Ուրեմն պետությունը իր կողմից տարածքային զարգացման համար պետք է ներդրումներ անի ենթակառուցվածքները բարելավելու համար, և պայմաններ ստեղծի խրախուսող ներդրողների համար մասնավոր, որ գնան դեպի այդ ուղություններով իրենց ներդրումները ավելի համաչափ տարածվի Հայաստանով մեկ։ Հասկացեք, սա է լինելու մեր մոտեցումը։ Դուք ձեր հարցի սկզբից մի օրինակ բերեցիք, որ փլատակներից մարդիկ դուրս էին գալիս, և առաջի հերթին հարցնում էին, «Հո Երևանին բան չի պատահել»։ Հիմա այնպես են բևեռացել
de veratrel, ora timer hasara cuțună, ai pesen bajanel, tșnamațrel, irar, vor sența se închete, ai zvicea că e în jamanac liner, care o e durs gara să le scar, oh, o ereoană, o banciere, hakarac bană, vede, ai zvicea că e în hasarel, ai sorba, mer hasara cuțună. Pentru că sens bană, vede, vat naera, se hohareoane tună, sens an vana s-o ce-i mâna țăr, tențe nasă. Iepsa, sa ești, hamarom e mhanța gorțun, sepacan, joutine, catmanu.